Հետաշվարկը սկսված է։ Տաքսիստների համար աշունը սկսվում է նոր բեռով։ Սեպտեմբերի 1-ից բոլոր տեսակի տաքսի ծառայություններ մատուցողները լինեն անհատ վարորդներ, թե օնլայն հարթակներ պետք է աշխատեն հարկային դաշտում։ Պետությանը հաշվետվություն ներկայացնեն ու տուրք վճարեն։ Կհարկվեն բոլորը առանց բացառության։ Սա լեկտյուցան ամենավերջի աստիճանն է, գագաթնակետ լեկտյուցան։ Տեսախցիկի առջև հիմնականում նախընտրում են չխոսել վարորդները, բայց նաև չգիտեն, ինչպես են հարկ վճարելու։ Եթե վաստակածով հազի որված ծախսն են փակում, ճանապարհների փոսերից հալումաշ եղած մեքենաները նորոգում։ Որ ասմա եկամուտ, որտե՞ղ է, այդ ինչ եմ արում, այնա կողքս կայնածը չկան, այս կայնածը։ Ուժի մեջ մտնող նոր կարգավորումներով բոլոր տաքսիստներն ուղևորներին էլեկտրոնային ՀԴՄ կտրոն պետք է տրամադրեն ու յուրաքանչյուր պատվերի համար ֆիքսված տոկոսադրույքով տուրք վճարեն։ Եթե պատվերը կանխիկ է, գանձվում է ուղևորության ընդհանուր արժեքի 2%, անկանխիկի դեպքում 1.5%։ 1000 դրամանոց ուղևորության պետ տուրքը 15-ից 20 դրամ կկազմի։ Ես այդ օնլայն մոլայի այդ գործուն եմ աճիկեմ։ Ստացվում է օնլայն կարգավորումներին չտիրապետող ու այսպես կոչված զանգով աշխատող վարորդները, որոնք չեն ստանում պատվերներ առցանց տաքսի ծառայությունից, ստիպված են լինելու սմարթֆոնից օգտվելու, Պեկի մոբայլ հավելվածը ներբեռնելու հմտություններ ձեռք բերել։ Նրանց պարտականությունները Պեկը ներկայացրել է Վարպետ Գառնիկի օրինակով։ Վարպետ Գառնիկը պետք է ներբեռնի Պեկի մոբայլ հավելվածը։ Ես եմ հարթակի միջոցով նույնականացում անցնելով մութ գործի համակարգ, ապա նույն համակարգի միջոցով առանց որևէ դիմում ներկայացնելու առցանց եղանակով ձեռք բերի հարկ վճարողի հաշվառման համար։ Հաջորդիվ պատվեր կատարելուց հետո պետք է գեներացնի էլեկտրոնային ՀԴՄ կտրոն և այն տրամադրի պատվիրատուին։ Եվ վերջին քայլով իր գործնեության մասին էլեկտրոնային հարթակով հենց նույն համակարգի միջոցով հարկային մարմին ներկայացնի հայտարարություն և պետական տուրքը վճարի մինչև յուրաքանչյուր ամսվան հաջորդող ամսվա 10-ը ներառյալ։ Խիղճ չունես, այս փողը քաշվածոտ է, աշխարի վերջն է, միտես է, կոշունները քո վրա աճում։ Կառավարությունը դեռ նախորդ տարվա վերջին էր վստահեցրել։ Փոփոխությունների նպատակը ոչ թե գումար գանձելն է, այլ այս ծառայություններն օրենքի դաշտ բերելը։ Ըստ փորձագետի, որքան էլ պետությունը ցանկանա, չի կարող դաշտն ամբողջությամբ վերահսկել։ Աղամանների և գազաբալոնների ստուգաչափման օրենքի մասին հիշողներ այսօր գրեթե չկան։ Այս ամենն արվում է, որ անհատ տաքսի ծառայություն մատուցողները ստիպված լինեն գրանցվել օնլայն աշխատող ընկերություններում։ Վարակույրի հետևում թաքնված բանկ է։ Ասում են իրանց համակարգը պիտի միացնեն հարկայինին, այսինքն իրանց դեպքում, եթե օնլայն տաքսի է, ՀԴՄ պետք չի գալու, երևի թե։ Ես տենց եմ կարծում, իրանց խոսքերից դա է հետևում, որ իրանք համակարգով են հաշվետու լինելու, այսինքն իրանց սիստեման այդ Yandex-ի, չգիտեմ ադրբեջանական է, ինչական է այդ ընկերությունը, դրանց համակարգը պիտի միանա մեր հարկային համակարգի, իբր թե։ Այսինքն մարդիկ ինչքան ուզեն, այնքան են հաշվետու լինելու, էլի։ Իսկ ինչ կփոխվի ուղևորների համար։ Մասնագետը վստահ է, ամբողջ բեռը վերջում մնալու է տաքսիով երթևեկողների ուսերին։ Մարդիկ վճարելու են ավելի շատ, քան նախկինում։ Լենա Կարապետյան, Էպիկենտրոն։